Հաջորդ հարցը Արցախի հարցն։ Սիրելի հայրենակիցներ, Արցախի վերաբերյալ ես կփորձեմ խոսել այնպիսի հարցերի մասին, որոնց մասին չի խոսվում կամ շատ քիչ է խոսվում։ Ես կխոսեմ Արցախի վերաբերյալ քաղաքական հարցերից։ Այս հարցին վերաբերող վերաբերող ելույթս պայմանականորեն կបաժանեմ երկու մասի։ Նախ կխոսեմ Արցախի այսպես կոչված անկախության մասին, Եվ երկրորդը խոսեմ հայ ազգի սխալների եւ ապագա անելիքների մասին կապված Արցախի հետ։ Այս բժիշկների, որտեși մարդում բուժés, պետք է նախ եւ առաջ ախտորոշես նրա հիվանդությունը։ Փորձենք դա անել, ինչից հետո անցնենք բուժմանը։ Այս աշնանը Արցախում տեղի ունեցած իրադարձությունները միանշանակ կարելի է ըգնանանել ոչ թե որպես պատերազմ, այլ որպես ռուսական հատուկ գործողություն դա ըմբռնելու համար մենք պետք է հասկանանք թե ռուսաստանի կայսրության թե խորհրդային ռուսաստանի քաղաքականությունը այս դարաշրջանում եւ այսպես մենք պետք է հարցնանք ինքներս մեզ թե ինչու այնպես դացվեց որ 1918 թվականին հայաստանի եւ ադրբեջանի հանրապետությունների հրճակումից եւ նրանց միջև տեղի ունեցած բազմաթիվ կռիվներից հետո սկսնայած նրան որ միջազգային հանրությունը փաստացի ճանաչեց Արցախն ու Նախիջևանը որպես Հայաստանի հանրապետության մաս, սակայն այդ տարածքները փոխանցվեցին խորհրդային Ադրբեջանի վարչական ինտակայության տակ։ Եվ ուրեմն, երբ 1920 թվականին խորհրդանացվեցին նախին երեք անկախ հանրապետությունները՝ Հայաստանը, Ադրբեջանը եւ Վրաստանը, Դրանք միավորվեցին Անդրկովկասի Սոցիալիստական Դաշնային Խորհրդային Հանրապետության մեջ։ Դրանից հետո Յոսիֆ Ստալինը, ով ազգության վراطիլինելով, գերազանց տիրապետում էր ազգային វិճակագրությունը այս տարածաշրջանում, սկսեց հնարել եւ գտնել տարբեր ժեղից ուղակներ, այսինքն՝ տարբեր էթնիկական կազմ ունեցող տարածքները փոխանցել այլ խորհրդային հանրապետությունների վարչական ենթակայության տակ։ Իհբր Դա այն ժամանակ եական չէր։ Իդեփ սա վերաբերում է ոչ միայն հայկական լեռնաշխարի վրա գտնվող պետությունների, այլ գրեթե բոլոր խորթային միության պետություններին։ Սա վերաբերում է նաև աբխազիային, որը դիտմամբ հանդիպեց խորթային Վրաստանի կազմում, այլ ոչ թե դարձավ առանձին խորթային հարավպետություն։ Նաև ոսեթիային, որը դիտմամբ բաժանվեց ու դարձավ հյուսիսային խորթային ռուսաստանի գազում եւ հարավային որպես ինքնավար մարս խորթային վրաստանի գազում նույն իրավիճակը նույնպես դիտмам ստեղծվեց հայաբնակ արցախում որը չնայած իր էթնիկ գազմին փոխանցվեց խորթային ադրբեջանի վարչական ինտակայության տակ եւ ամենահետաքրքիրն այն է որ նա ուղիղ <coughs> ճանապարհային կապ չի ունենալու խորթային հայաստանի հետ դրա հետ մեկտեղ խորթային ադրբեջանի փոխանցված նախիջևանը նույնպես մեծ մասամբ հայաբնակ ուղակի կապ չի կապ չի ունենալու խորթային Ադրբեջանի հետ։ Սա վերաբերում է նաև Ջավախքին, որը փոխանցվեց խորթային Վրաստանին։ Եվ այլն այդպես շարունակ։ Այս պիսով Ղարաբաղյան կոնֆլիկտը այդ ժամանակ առաջին անգամ սարեցվեց։ Բացի Վլադիմիր Լենինի եւ Քեմալ Աթաթուրքի 1921 թվականի պայմանավոր, պայմանավորվածությունները, Այս քաղաքականության հիմնական նպատակը շատ պարզ է։ Եթե խորթային միության հարապետություններից որևէ մեկը հանկարծ զգտի անկախությունը եւ ինքնիշխանությունը, ապա արդեն գոյություն ունեն նրանցից յուրաքանչյուրի վրա ազդելու համապատասխան լուրջ լծակներ։ Եվ ազդեցության հենց այս լծակներն են գործում մինչ օրս։ Այսօր էլ ռուսական հաճուկ ծառայությունները շարունակում են նույն քաղաքականությունը։ Որոշ ժամանակին սկսվել էր Յոսիֆ Ստալինը։ Դա ռուս, Ռուսաստանի նույն կայսերական քաղաքականությունն է։ Սա հնագույն բաժանիր, որտեղես սկզբունքի ուղիղ իրագործումն է։ Ռուսաստանը դա նույնիսկ ՀԽՍՀ-ն չէ, Ռուսաստանը դա Ռուսաստանի կայսրությունն է։ Տրանսիցիան তো чинаյց Անփաստին, որ հայերը ապրում էին ինչպես խորթային Հայաստանում, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում, խորթային Հայաստանի եւ Արցախի զարգացումը անհավասար էր եւ այդ անհավասարության պատճառը հետեւալն էր։ Խորթային Հայաստանը աշխարի բոլոր հայերի բոյերը հայերը ընկալեցին որպես հայ ազգային շինարարության օջախ։ Շեշտը դրվում մասնավորապես ազգային հայոց լեզվի, մշակույթի եւ ընդհանրապես խորթային Հայաստանի զարգացման վրա։ Իսկ Արցախում, որը նույնպես գրեթե ամբողջությամբ հայաբնակ է, հիմնականում ռուս-լեզու շրջան էր։ Քանի որ խորթային միության եւ մասնավորապես խորթային Ադրբեջանի իշխանությունները սկզբունքորեն չեն ցկտում, զարգացնել Արցախի հայերի ազգային ինքնությունը եւ տվյալ մարզը, որպես այդպեսին։ Այն օմենայինի հայկական ինքնություն այնքան կայուն էր, Եվ աջակցում էր ստանում Խորտային Հայաստանի կողմից, որ հենց Խորտային միությունը ցույցացավ, Վեռնային Ղարաբաղը դարձավ առաջին ինքնավար մարզը, որը հայտարարեց իր քաղաքավիճակի քաղաքավիճակը փոխելու ցանկության մասին։ Այս ամենը իհարկե չեր կարող մի պահ մի պահի չփայտել։ Պարզ է, որ երբ Խորտային միությունը դեռ բավականաչափ ուժ եղեր, այս բոլոր դրամատությունները զսվում էին եւ կարող էր թվալ, որ ամեն ինչ լավ է։ Բաժխորթար միությունը ցույցնա թույլացավ եւ դրան հաջորդեցին ողբերգություններ, որոնց ելակետը Սումգայիթում հայերի ջարդերն էին, որին հետևեցին նաեւ Բաքվի եւ Կիրովաբադի ջարդերը։ եւ պարզվեց, որ միության կենտրոնը ընդհանրապես ի վիճակի չէ լուծել այդ խնդիրները։ Խորթային Հայաստանի, խորթային Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների միջև չի կազմակերպվել որևէ երկխոսություն։ Հանձագործները չեն պատժվել։ Եվ հաշվի առնելով խորթային իշխանությունների եւ զորքերի пассивությունը, նման իադարձությունները կանխելու եւ թույլ չտալու հարցում, եւ ունենալով 1905-1906 թվականների Բաքվի ճարտարի օրինակը, ինձ մոտ հիմնավոր կասկածներ են առաջանում, որ այդ բոլոր ճարտարի հետեւում կանգնած են եղել հենց խորթային միության հատուկ ծառայությունները։ Այս բaragay-ում հատուկ ծառայությունների նման գործ, գործողությունները տам անկորցությունը կարելի է ըգնանալ որպես նրանց պայքարի մի տեսակ ԽՍՀՄ-ի կուսակցական ապարատի դեմ պայքարի, որը ավարտվեց 1991 թվականի օգոստոսին ԽՍՀՄ-ի կոմունիստական կուսակցության արխիվում։ Այսписով տեղի ունեցավ ուղիղ սադրանք, այս հակամարտությունը ուժային հարտակ տեղափոխելու նպատակով։ Քորթային կառավարության գործողությունները կամ նրանց անգործությունը ցույց տվեցին, որ միության կենտրոնը միության կենտրոնի միակ նպատակը լինելու է ստատուս-քվոն պահպանելը, ինչը բնականաբար հանգեցրեց Պայթյունին անմիջապես Արցախում, ինչը բնականաբար փոխանցվեց Հայաստանի եւ Ադրբեջանի վրա։ Այդ պիսով վերսկսվեց հակամարտության զինված փուլը։ Դրանից հետո Երբ 1980-ականերին սկսվեց Ղարաբաղյան շարժումը, այն սկսվեց ոչ, ոչ որպես Հայաստանի ԽՍՀՄ-ից անկախանալու շարժում, այլ որպես Արցախի ինքնավար մարզի խորթային Հայաստանի հետ վերամիավորվելու շարժում։ Սակայն ինչ որ մի պահի Մոսկվան կամ ավելի ճիշտ ռուսական հadoop ծառայությունների կոգմից հայերի մեջ դիտմամբ մծվում են որոշ կեղծ գաղափարներ։ Այսինքն Արցախի անկախության եւ Արցախահայության ինքնորոշման կեղծ գաղափարները։ Ինչը բաժանեց Հայաստանի եւ Արցախի մարզի հասարակությունները։ Սա գաղափար էր, որը ստեղծվեց, որը ստեղծեց նոր խնդիր, նախորդ խնդրի հիման վրա։ Այն ժամանակ ոչ ոք չեր հասկանում, թե ինչ է նշանակում այս ինքնորոշման գաղափարը։ Դա իհարկե շատ դուր եկավ տեղական Արցախի մարզի իշխանություններին, քանի որ դա տեղական ինքնակառավարման գաղափար էր։ Մենք հասկանում ենք, որ կան մարտիկ, որոնք պատրաստ են զոհաբերել ազգային շահերը հանուն նախագահի կամ որևէ այլ իշխան, իշխանական պաշտոնին։ Այդ մարտիկս գծացին, որ դա լավ գաղափար է, սակայն լիովին չեն պատկերացնում, թե դա ինչ է նշանակում։ Այդպես հայտնվեց Արցախի հանրապետություն բարակապակցությունը։ Եվ ի՞նչ արդյունք մենք ունենք այսօր։ Ոչ մի արդյունք։ Բացի այդ, Արցախի անկախ անկախության գաղափարախոսությունը մեզ փաստաբաններից հատկապես անհարմար վիճակի մեջ է գցում, քանի որ հնարավոր չէ հիմնավոր բացատրել աշխարհին, թե ինչպես կարող է Արցախը լինել անկախ Հայաստանից։ Իսկ ինչու են նշված գաղափար գաղափարները կեղծ։ Պատասխանեմ։ Առաջինը 1933 թվականի Մոնտեվիդեոյի կոնվենցիայի համաձայն անկախության համար անհրաժեշտ են անկախության բնորոշ հետևյալ էլեմենտները. մշտական բնակչություն, որոշակի տարածք, սեփական իշխանություն, այլ պետությունների հետ հարաբերվող ընտունակություն։ Իսկ ինչ ունենք մենք։ Արցախի բնակչությունը Հայաստանի հանրապետության քաղաքացիներին։ Տարածքի առումով կան բազմաթիվ անորոշություններ եւ խնդիրներ։ Արցախը ճունի դեսպանություններ որևէ պետություներում եւ չի կարող միջազգային հարաբերություններ ունենալ այլ պետությունների հետ։ Այսինքն, առաջին արցախյան պատերազմից հետո Արցախի մարզը, կոպիտ ասած, անկախացավ Ադրբեջանից, սակայն նափաստացի եւ իրավաբանորեն չանկախացավ Հայաստանից։ Երկրորդը ինքնորոշում են ազգերը, այլ ոչ թե տարածքները։ Եվ եթե մենք խոսում ենք ազգերի ինքնորոշումից, ապա Շուշին պետք է մնա ադրբեջանցիներին, քանի որ մինչև առաջին Արցախյան պատերազմը Շուշիի բնակչության մեծ մասը կազմում էին ադրբեջանցիները։ Հարց. մենք պատրաստ ենք զիջել Շուշին ադրբեջանցիներին։ Երրորդը, եթե մենք խոսում ենք ազգերի ինքնորոշումից, Ապա ինչպես ենք պատկերացնում Արցախի անվտանգության ապահովումը այն պարագայում, երբ Արցախը ամբողջությամբ շրջապատված է ադրբեջանական եւ թուրքական զորքերով։ Այն պարագայում, երբ Ադրբեջանը չընդունում որովև այլ տարբերակ, քան Արցախը որպես Ադրբեջանի մաս։ 4-ը, եթե Արցախի հարցում մենք ընդունում ենք ազգերի ինքնորոշման սկզբունքը, ուրեմն մենք ընդունում ենք Ա, այն որ արցախի բնակիչը ազգությամբ ոչ թե հայ է, այլ ուրիշ ազգի ներկայացուցիչ։ Օրինակ արցախցի կամ ղարաբաղցի ազգ է։ Արդյոք մենք դա ցանկանում ենք։ Արդյոք մենք գիտակցում ենք այդ ազգային էթնոգենեզի վտանգը։ 5-րդը Արցախը ֆինանսավորում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից։ Եթե արցախը անկախ է, Ապա ինչու է նա ֆինանսավորում Հայաստանի կողմից։ 6-րդը. Հայաստանի հանրապետության օրենսդրության համաձայն Հայաստանի հանրապետության քաղաքացիները չեն կարող ծառայել որևէ օտար պետությունում։ Ինչպես մենք գիտենք, Արցախում ծառայում են Հայաստանի հանրապետության քաղաքացիները, այսինքն քաղաքացիներ Երևանից, Գյումրիից, Վանաձորից, Իջևանից, Գորիսից եւ այլն։ Եթե Արցախը անկախ է, Апа ինչու են այդ քաղաքացիներ ծառայում այսպես կոչված այլ պետությունում։ Այսինքն Արցախի բանակը նույնիսկ ծերտ եւ անմիջականորեն կապակցված է Հայաստանի Հանրապետության հետ։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես ասացի, Արցախյան շարժման ընթացքում Մոսկվան դիտмам հայերի մեջ մտնում է վեր ենշված կեղծ գաղափարները։ Մենք ազգովի պետք է մեկընդ միշտ հասկանանք Արցախի անկախությունը եւ արցախ հայ... հայության ինքնորոշումը մեր ողարագայում ամբողջովին կեղծ գաղափարներ են։ Փաստացի վերամիավորված Արցախը արհեստականորեն անջատվել է Հայաստանից Մոսկվայի ուղղությամբ։ Պատճառը, ինչպես ասացի սկզբում, Ռուսաստանի կայսրության բաժանիր, որ դիր է սկզբունքի ուղիղ իրագործումն է, որը օկտագորցվել է հազարամյակներ շարունակ բոլոր կայսրություններում։ Այսօր եմ ցանկ, ակնոթը ցինք՝ Յոսիֆ Ստալինի գլուխգործոցի հետևանքներին։ Եվ իդեպ այսօրել 2020 թվականին Արցախի հարցը կրկին սարեցված է արդեն Վլադիմիր Պուտինի կողմից։ Իսկ ինչու՞։ Որովհետև Մոսկվային ձեռնտու է պահպանել այս հակամարտու այս հակամարտության սարեցված վիճակը։ Հենց հակամարտությունն է Մոսկվայի նպատակը, քանի որ հակամարտության արկայությունը Կրեմլին Անսահմանափակ ֆինանսական եւ քաղաքական հնարավորություններ է տալիս տարածաշրջանում։ Օրինակ այն, որ Հայաստանը ամբողջովին կախված է Ռուսաստանից։ Այն փաստը, որ Արցախը այսօր այս վիճակում է, դա նախ եւ առաջ Կրեմլի վաստակն է։ Ռուսաստանի դաշնությունը միլիարդավոր դոլարների ցենքի վաճառում Ադրբեջանին, իսկ հայերը մեջ գտնվում են մարդիկ, ովքեր դա արդարացնում են։ Նրանք ասում են, որ Ռուսաստանը միշտ ճիշտ է եւ այլն։ Այսինքն սա կատարյալ անհեթեթություն է։ Երբ օդաշնակիցը զանգում է քեզ եւ առաջարկում հանձնել շուշի քաղաքը քո դաշնամուն, ապա դու պետք է ինքդ քեզ հարց տաս, արդյոք նա իմ դաշնակիցն է։ Եվ մենք ազգովի պետք է ինքներս մեզ հարց տանք, արդյոք մենք ունենք ազգային արժանապատվություն այս ամենին արժանangkելու եւ ճիշտ գնահատական տալու հաշիառնելով այս ամենը ինչեվ Արցախի անկախ անկախություն արտահայտություն հանջեցնելը մտածեք շատ երկար մտածեք Արցախը անկախ չի եղել Արցախը Հայաստանի Հանրապետության անբաժանելի մասն է թե պատմական թե իրավական տեսանկյունից եւ Արցախը դա ոչ միայն ստալինի կողմից Արհեստականորեն ստեղծված Լեռնային Ղարաբաղը ինքնավար մարզն է, այլ նաև դաշտ այլ նաև դաշտային Արցախն է։ Եվ չկա ավելի անհեթեթ բան, քան Արցախի անկախությունը Հայաստանից։ Չկա ավելի անհեթեթ բան, քան Արցախի հայության անջատումը Հայաստանի հանրապետության հայությունից։ Իսկ հիմա կխոսեմ հայ ազգի սխալների եւ ապագա անելիքների մասին կապված Արցախի հետ։ Մեր վերջին տարիների հիմնական սխալը, իմ կարծիքով, այն է, որ այդ տարիների ընթացքում Արցախի հարցում, ոչ ճիշտ կողնորոշվելու արձանքում Հայաստանի Հանրապետության պետական շինության գործում գերակայությունը տրվել է հենց Արցախի հարցին։ Նույնիսկ այսօր դա համարվում է մեր հիմնական եւ առաջնային խնդիրը։ Եվ հիմա նույնիսկ այական ապակած ճափով ներկայացված լինելով Արցախը, ինչը դրա հետ մեկտեղ երաշխավորված է բացառապես ռուսաստանի զորքերի ներկայությամբ Հայաստանը փաստացի հրաժարվում է Իրանի հետ սահմանից հրաժարվելով ինքնիշխանության եԱԿան մասից տալով Ադրբեջանի ճանապար դեպի Նախիջևան այսինքն մեզ, մենք մենք կանացենք այն հարցի առաջ որ պետք է ընդունենք Արցախը այնպես ինչպես նա գայ այսօր Այսինքն առանց կառկավիճակի եւ զիջենք Սյունիկը 파ստատցի։ Իսկ հիմա եկեք մի պահ պատկերացնենք, որ Արցախի խնդիրը ընդհանրապես չլիներ կամ իշխանությունների ֆելամիդ քաղաքականության արդյունքում այդ խնդիրը չլիներ այնքան ազդեցիկ Հայաստանի հարաբերության հանրային եւ քաղաքական կյանքում։ Ինչպիսի հնարավորություններ մենք կունենայինք նույնիսկ Ռուսաստանի հետ հարաբերությունները Հայաստանը կլիներ անդամ կամ նույն Հապկի կամ ՆԱՏՕ-ի եւ կունենար անվտանգության երաշխիքներ երրորդ պետությունների կողմից։ Այդ պարագայում Հայաստանի հարաբերությունները Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի եւ այլ պետությունների հետ կլինեին եականորեն այլ ворակի հարաբերություններ, քանի որ չերլինի այսպեսի Հայաստանի վրա ազդելու լծակներ Ռուսաստանի ձեռքում։ Այսինքն Այդ ժամանակ մենք խոսեինք Հայաստանի պետական մասին։ Իսկ այն, ինչ մենք այսօր քննարկում ենք, դա պատմություն է ոչ թե Հայաստանի պետականության, այլ փաստացի Արցախի պետականության մասին։ Բերեմ Իսրայելի օրինակը։ Այս ամենը այն հարցերն են, որոնց հետ Իսրայելը բախվել է այդ պետության գոյության առաջին իսկ օրվանից։ Եվ բախվում է նույնիսկ այսօր, քանի որ Իսրայելի անվտանգության հարցը ամբողջությամբ լուծված չէ։ Այսինքն, որն է ավելի կարևոր՝ որոշ տարածքների վերաբերյալ վերահսկողություն իրականացնելը, թե անվտանգության հարցը։ Հանուն Եգիպտոսի հետ խաղաղության պայմանագիր կնքելը, Իսրայելը այդ ժամանակվա Իսրայելի այդ ժամանակվա վարչապետ Մենախեմ Բեգինը, որը իսրայելական առաջակողմ ուժերի ղեկավար էր, Հրաժարվեց Սինայի թերակղզու վերահսկողությունից, վերադարձնելով այն Եգիպտոսին։ Գոյություն ունեցող բոլոր հրեական բնակավայրերը Սինայից դուրս հանելով։ Իսրայելը պատրաստ էր Սիրիայի հետ հաշտության համաձայնության և Գոլանի բարձուն, բարձունքների խնդրի քննարկման։ Բայց Սիրիան դա չցանկացավ, քանի որ նա չճանաչեց իսրայելի գոյության իրավունքը ցանկանալով իսրայելի համար ստեղծել անվտանգության երաշխիքներ, ապա ռազմականացնելով տարածաշրջանը եւ այլն։ Գորանի հարցում տեղի ունեցավ այն, ինչ Սինայի պարագայում, սակայն դա ոչ թե իսրայելական, այլ Սիրիայի խնդիր է։ Եվ ի վերջոպես իսրայելի ցանկությունը փոխանակել պոխ, իր անվտանգության հարցը հանուն Պաղեստինի խնդրի լուծմանը։ Ինչպես Ղազայի հարավածում, այնպես էլ Հորդանան գետի արևմտյան ափում, Սամարիայում եւ Հուդայում։ Վարչապետ Արիել Շարոնը, 1-այլ Աջ հայացքների ակտիվիստ, մարտական գեներալ դուրս հանեց իսրայելական բնակավայրերը Ղազայի հատվածից։ Դա իհարկե իսրայելական Իսրայելին անվտանգություն չբերեց Լիովին։ Սակայն սա արդեն ոչ թե իսրայելի խնդիրն է, այլ Ղազայի բնակող մարդկանց, ովքեր քvյարկել են Պաղեստինյան իսլամիստական կուսակցության Համասի օկտին։ Իսրայելը Իսրայելը բարի կանք դրսևորեց ամբողջովին հրաժարվելով իր բնակավայրերի վերահասկողությունից։ Եվ այսպես Այժմ հрьяները մեծ հաշվով ապրում են pašarvats ճամբարի մեջ, բայց նրանք կառուցում են Իսրայելը բանակը, անվտանգությունը, տնտեսությունը եւ այլն։ Իսկ հիմա եկեք պատկերացնենք, որ հերայները կառուցեին օրինակ Հեբրոնը։ Եվ իսրայելական պետության բոլոր ջանքերը ուղղված լինեին ոչ թե Բուն Իսրայելին, այլ բացառապես Հեբրոնին, եւ Հեբրոնում հերայական ներկայության ավելացմանը։ Ոչ միայն այժմ այնտեղ գտնվող համանապակ զորամասերի, որոնք ապահովում են Հեբրոնի հերայական թաղամասի եւ նա շրջակայքի անվտանգությունը, այլ հենց Հեբրոնի բրակավայրերի վրա։ Այդ պարագայում մեծ հավանականությամբ Իսրայելը կկործներ Իսրայելի բնակավայրերը։ Իսկ ինչ ենք արել մենք։ Հայաստանի այն ժամանակվան նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Ադրբեջանի նախագահ Էյդար Ալիեւը ֆորդեզին ֆոզիջմա ֆոզիջմա գնալ եւ ինչ որ միջանկյալ լուծում գտնել։ Այս հակամարտության կարգավորման գործընթացում նրանք համարյա պայմանավորվեցին բայց տեղի ունեցավ հետեւյալը այդ պայմանավորությունները ձեռբերելուց անմիջապես հետո Ռոբերտ Քոչարյանը 1998 թվականին տապալում է Լևոն Տեր-Պետրոսյանին եւ ինքն էլ դառնում է Հայաստանի երկրորդ նախագահ որը իր հերթին Ilevs երբեք ոչ մի հartsի շուրջ համազանություն համազանության չի գալիս քանի որ նա վարում է քաղաքականություն ոչ թե Հայաստանի այլ Մոսկվայի շահերից ելնելով ինչը եւ բացատրում է բարեկամությունը Վլադիմիր Պուտինի եւ Ռոբերտ Քոչարանի միջեւ։ Այսինքն Ռոբերտ Քոչարանը, ինչպես նաեւ հետագայում Սերժ Սարկիսյանը, համաձայնվել է Վլադիմիր Պուտինի պայմանին անվերջ պահպանել ստատուս-կվո վիճակը Ղարաբաղի հարցում։ Եվ դրանով նույնիսկ ավելի շատ է հետակերկրված, քան Հայաստանի անվտանգության հարցերով, քանի որ այդ ստատուս-կվոն բացըրիկ ապակայունացնող դեր է խղում Հայաստանի զարգացման հարցում։ Միաժամանակ անսահմանափակ հնարավորություններ տալով Մոսկվային այս տարածաշրջանում։ Ռոբերտ Քոչարյանի և Վլադիմիր Պուտինի վերոիշյալ համադայնությունների շրջանակներում պետք է դիտարկել նաև 1999 թվականի հոկտեմբերի 27-ի իրադարձությունները, ինչից հետո բացարձակ իշխանությունը Հայաստանում անցնում է Ռոբերտ Քոչարյանին։ Ասպիսով Ռոբերտ Քոչարյանը ոչ թե Վլադիմիր Պուտինի ընկերն է, Ռոբերտ Քոչարյանը ուղղակի նրա դրածոն է եւ Հայաստանում Ռուսաստանի շահերի լավագույն սպասարկողը։ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերս Սարգսյանի կլաների իշխանության օրոք Հայաստանը գործնականում չի զարգանում եւ փաստացի դեգրադացվում է։ Կաշառակերությունը հասնում է վիդքարի մասշտաբների, մինչդեռ այդ իշխանությունների, մինչդեռ այդ իշխանությունները Հայ ժողովրդին անընդհատ պարտադրում են ընդունել այն գաղափարը, որ գլխավոր հartsը հայկական պետականության համար դա Արցախի ապաշտպանությունն է, այլ ոչ թե բուն Հայաստանի հիմնական տարածքի զարգացումը։ Միևնույն ժամանակ չձգտելով այդ ապաշտպանությունը աճշաջ ձև ապահովել, այսինքն՝ մի կողմից նրանք համաձայնագրեր են կնքում յոթ շրջանների յոշ շրջաններ ադրբեջանին փոխանցելու մասին իսկ մյուս կողմից համոզում են հայաստանի ճյուղավարտին որ մենք ոչ ոքի ոչինչ չենք տալու ժամանակի ընթացքում այս մտեցումը դառնում է հստակ քաղաքականություն եւ հայաստանում արդյոք բոլոր խնդիրները հեշտությամ բացատրվում են Ղարաբաղյան հիմնախնդրի չլուծվածությամբ եւ այսպես երկար տարիներ շարունակ մենք ունեցել ենք մի պետություն որը ոչ ոքի պետք չեր նույնիսկ իր սեփական իշխանություններին։ Մեր իշխանությունները ոչ թե կառուցել են Հայաստանը, այլ մշտապես ու անխնա թալանել են այն։ Մեր ազգի մեծ մասը աշխատում է այլ պետություններում։ Ճանապարհները չեն կառուցվում։ Կաշառակերությունը ողջապես դուրս է գալիս մարդկային տրամաբանությունից եւ հասնում է ուղակի անհավատալի մասշտաբների, վարակելով ամբողջ պետությունը ներքևից մինչև վերև։ Ինչպես կարող է այդպիսի պետությունը իրեն պաշտպանել։ Սիրելի հայրենակիցներ, մենք հայերս հազարամյակների պատմության ընթացքում զրկվել ենք հսկայական թշնամիներից եւ տարածքներից։ Գիտակցելով այն, որ Արցախը, Նախիջևանը, Անին, Կարսը, Մուշը, Վանը, Ադանը եւ այլ քաղաքներն ու տարածքները ունեն ճապազանց մեծ նշանակություն մեր ինքնագիտակցության եւ պատմության համար այ դու հանդերձ կամի շատ կարեւոր հարց չափազանց կարեւոր որն է ազգային օջախի պահպանման գինը այո մենք այսօր պետք է կանխենք ռուսաստանի ตุրքիայի եւ ադրբեջանի կողմից հայկական տարածքների բռնագրավումը շատ կարեւոր է որ մենք գոյատեւենք եւ ուժեղ լինենք Այն պահին, երբ այդ պետությունները կթողանան եւ այլևս չեն ցանկանա ծան, խաղեր խաղալ մեր տարածքում։ Հնարավոր է դա արцоք։ Այո։ Խորհրդային ժողովրդականը լкեցին Աֆղանստանը, լкեցին Գերմանիան, Հունգարիան, Չեխոսլովակիան եւ այլն։ Այդպիսի շրջադարձային պահ կարող է տեղի ունենալ գուցե 20-50 կամ 100 տարի մեկ անգամ, կամ գուցե նույնիսկ ավելի վաղ։ Բայց դա նշանակություն չունի, մենք չենք շտապում։ Մեծ համար կարևոր է պահպանել հայկական պետությունը։ Կոչ եմ անում բոլորին հենց այդպես մտածել։ Կարևոր է պահպանել այն, ինչ այսօր մենք ունենք։ Սա բնավ չի նշանակում նստել եւ սпасել, սա նշանակում է կառուցել պետություն եւ ապահովել ազգայինությունը։ Արդյոք մենք հայերս պետք է ուժը սպառ եւ տանջահար վիճակի մեջ ընկնենք այն բանից, այն մտքից, որ մեծ հայքի եւ հայկական կայսրության տարածքների մեծ մասի վրա գտնվում են Թուրքիան եւ Ադրբեջանը։ Կարծում եմ ոչ։ Այո, մենք ապրենք որպես pašarvats ճամբարում։ Բայց մենք դրան սովոր ենք եւ այլ ճանապարհ մենք բարձապես ճունենք։ Այո, մենք պետք է բացраձանենք հայ դատի հարցը, որպեսի իմ մարդկությունը իմանա, թե ինչպես է վոտնատակ տվել մեր ժողովրդի իրավունքները։ Այո, մենք պետք է դեր կանգնենք մեր իրավունքներին։ Սակայն մեր գլխավոր խնդիրն այսօր պետք է լինի հայկական ազգային օջախի պահպանումը։ Յուրաքանչյուր հայի համար, որտեսի լինի ուժեղ պետություն, ուժեղ բանակ, որ նունակ է պաշտպանել այս օջախը։ Տընտեսություն, որնի իճակի է ապահովել այս օջախի գոյությունը, որտեսի սա իսկական ապաստան լինի բոլոր նրանց համար, ովքեր իրենց համարում են հայ ազգի ներկայացուցիչ։ Իմ կարծիքով հայակենտրոն լինելը հենց ցай նշանակում։ Մենք պետք է հայակենտրոն, այսինքն հայացենտրիզմ պետություն կառուցենք եւ ոչ ոք դա չի անելու մեր փոխարեն։ Այն ոլորտները, որոնց վրա հայակենտրոնական հայակենտրոնության գաղափարը չի տարածվի, կփոխանivեն արտաքին ցենտրիզմով։ Ես հա ոչ թե տեսակետների հարցը, այլ պետության հանդեպ ունեցած մեր վերաբերմունքի հարցը։ Եթե մենք չկառոցենք մեր սեփական պետությունը, ապա մյուսները կկառոցեն այն մեր փողերին եւ իրենց շահերից ելնելով։ Եվ ես հիմա չեմ խոսում երկրից դարակացման ուղիների մասին, ես խոսում եմ նրա մասին, թե այս երկիրը պետք է գույություն ունենա, թե ոչ։ Պետք է նա լինի հնարավորինս անկախ պետություն թե լինելոե ռուսական կամ այլ պետության սատելիտը հետեւաբար պետք է հասկանանք որ կամ հայաստանը գույություն ունի այնպես ինչպես դա տեսնում եմ տեսնում են հայ պետական մտածողեր ունեցող գործիչները կամ էլ հայաստանի տարածքը այս կամ այն ձևով այլ պետությունների մաս կազմում եւ վերջին հարցը այսօրվա ከናርክማን